Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բաներ դիտել։ Բայց մի բան այն ֆերակցում է բոլոր հստակներից։ Այդ թերապևտությունը 18 թվականին ներծվել չէ, երբ որ վերաբերվել են նախկիններին։ Այդ դրա պատասխանը չի դինեմ, որքե մի խնդրամ ունեմ, ես ապրում եմ Գերմանիայում 20 տարուց ավելի։ Երբ է կարգավորվելու Հայաստան, Գերմանիա կառավարությունների միջեվաց հարաբերությունը, վիզայի ազատականացման, ասենք, աշխատողներ հրավիրում։ Ստեղից արդեն ընդեղից ստեղ։ Ընդեղից Հայաստանից Գերմանիա։ Հայաստանից եք ուզում հրավիրել Գերմանիա։ Որ ինչ անեն։ Աշխատանք ենք։ Ախր Հայաստանում էլ այնքան թափուր աշխատատեղ կա, բայց որ գնում են Ռուսաստան, գնում են այլ երկրներ։ Հիմա տեսեք, ես ձեզ մի բան ասեմ, այս սահմանամերձ գյուղերի 16 միլիոնի ծրագիրը, որ արել են, անում են, հիմա շատ խմբեր, ովքեր գնում էին արտագնա աշխատանքի, գյուղացիները իրանք չեն թողում, որ գնան, ասում են մնացեք, որ մեր տները սարքեք, ու դա վատ չի։ Իսկ ընդհանրապես վիզայի ազատականացման հետ կապված, այո, դա մեր օրակարգում կա, բայց եթե նույնիսկ հիմա բանակցությունները սկսեն, էլ պետք չի, էլի հույս ունենալ, որ դա շատ արագ լուծվող հարց է, որտեղ այնտեղ շատ բազմաթիվ շերտեր կան, և դրա համար շատ կարևոր է, որ մենք Հայաստանում ի վերջո բիոմետրիկ անձնագրելի միջազգային ստանդարտներին համապատասխանող համակարգ ունենանք, որտեղ առանց բիոմետրիկ անձնագրերի այդ վիզաների ազատականացումը ինքը շատ ռիսկեր է վերում նաև իրա հետ, և նաև մենք այդ ուղղությամբ աշխատում ենք։ Ինչ վերաբերվում է նախկիններին, ըստ էության վերաբերվում է, և հիմա Հայաստանում տեսնում ենք, որ ապօրինի գույքի բռնագանձման պրոցեսը սկսել, և ես հույս ունեմ, որ այդ պրոցեսը կգնա այնքան, մինչև մեր ժողովուրդը իրան բավարարված կզգա, որ տարածի բոլոր իրավ ավելացնեն։ Մենք բոլորը ձգտում ենք, ես գիտեմ, որ մենք այդտեղ ոչ բոլոր հույսերն ենք արդարացրել, և ընդհանրապես այդ և այլ տեղերում հույսեր չարդարացնելու համար ուզում եմ ներողություն խնդրեմ բոլորից, և շնորհակալություն հայտնեմ այսօրվա հանդիպման համար, և կներեք ինձ թույլ տվեք, ես գնում եմ։ Շնորհակալություն։